արդեն անցյալում է այդքան քննարկված ապրիլի 5-ը։ Բրյուսելում կայացավ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի և Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի եռակողմ հանդիպումը։ Չնայած նրան, որ հանդիպումից առաջ եղան պաշտոնական հայտարարություններ, բազմաթիվ հարցեր դեռևս անպատասխան են։ Եթերում լրատվական շաբաթն ամփոփելու ժամն է։ Այս թողարկման շրջանակներում մենք կփորձենք հասկանալ, թե ինչ մեզ տվեց այդ հանդիպումը և ինչ սպասել։ Եթե ցանկանում ենք հասկանալ հանդիպման պատճառները կամ ավելի ճիշտ կլինի ասել դեպքերի այն զարգացումները, որոնք հանգեցրին նրան, որ ապրիլի 5-ը մնաց միակ այլ ընտրանք, ապա պետք է վերհիշենք, թե ինչպես էր իրեն դրսևորում մեր այսպես կոչված հյուսիսային դաշնակիցը, ինչպես արդեն հայտնի է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը բազմիցս հայտարարել է, թե Հայաստանում Ռուսաստանի 102-րդ ռազմաբազայի ներկայությունը հարաբերության ինքնիշխանության միակ իրական երաշխիքն է, այն որ այդ կառույցն ունի բոլորովին այլ նպատակներ, մենք դրան ում արդեն համոզվել ենք ռուսական կացնային պրոպագանդայի շնորհիվ։ Նաև գերատեսչության կարծիքով Եվրամիության հետ առանց վիզայի ռեժիմի սահմանումը իբր բացասաբար կանդրադառնա Հայաստանի անվտանգության և տնտեսության վրա։ Կարելի է կարծել, թե այդ նույն առանց վիզայի ռեժիմի պատճառով չէ, որ շատերը Հայաստանից արտագաղթեցին Ռուսաստանի Դաշնություն։ Թեմայի մանրամասներին անդրադարձել ենք հաջորդիվ։ Վերջին շրջանում պաշտոնական Երևանը կարծես Ռուսաստանի հետ նույն լեզվով չի խոսում, իսկ այն խնդիրները, որոնք կան Ռուսաստանի հետ հարաբերություններում, արդեն անհնար է թաքցնել։ Ինչ վերաբերվում է նրան, որ վերջին տարիներին Հայաստանը շրջադարձ է կատարել դեպի Արևմուտք, և շատերի կարծիքով Հայաստանը պիտի վախենա դաշնակից համարվող Ռուսաստանի պատասխաններից, ապա ֆիքսենք, որ Հայաստանը ժողովրդավարական երկիր է և ցանկանում է ամրապնդել ժողովրդավարական ինստիտուտները, ում ինչ գործն է, թե ում հետ է համագործակցում ինքնիշխան հանրապետությունը։ Ռուսները մեզ պետք է օգնեին։ Եվրամիության քաղաքացիական առաքելության Հայաստան ուղարկվելուց հետո սահմանին իրավիճակը զգալիորեն բարելավվեց։ Հիմա դժվար է պատկերացնել, թե ինչ կլիներ, եթե նրանց փոխարեն դալիներ ՀԱԱՊԿ առաքելությունը։ Վստահաբար, դատելով Կրեմլյան հռետորաբանությունից, նրանց ներկայությունը ամենևին էլ չէր նպաստելու տարածաշրջանի խաղաղությանը։ Մի փոքր թարմացնենք հիշողությունը. Ռուսաստանը խաղապահներ էր ուղարկել 2020 թվականին Արցախում անվտանգության վերահսկման համար, սակայն բոլորն էլ ականատես եղան բազմաթիվ հարձակումների և խախտումների, այն էլ ռուսների լուռ համաձայնության և ինչ որտեղ նաև հանցավոր անգործության պայմաններում։ Մենք փորձում ենք ապահովել մեր անվտանգությունն ու զարգացումը ժողովրդավարական ճանապարհով և ինստիտուտներով։ Այստեղ են ասել, Կրեմլի ինչ գործն է, թե մենք ինչ քաղաքականություն կվարենք։ Երբ մեր օկտին մի հարց ենք լուծում, մտածում ենք, բա Մոսկվան ինչ կմտածի, ինչ ուզում է թող մտածի։ Մենք առնվազն Դաշնության անդամ չենք, առավել ևս Ռուսաստանի մարս չենք, որ բացատրություններ տանք։ Ժամանակն է, որ Կրեմլում հասկանան դա, որովհետև այսօր մենք նույն տեսակետներն ու մտքերը չունենք, դիրքորոշումներն էլ տարբեր են, և ավելի պարզ ասած, նույն լեզվով չենք խոսում։ Ինչպես արդեն ասեցինք, այն խնդիրները, որոնք կան Ռուսաստանի հետ հարաբերություններում, վաղուց արդեն անհնար է թաքցնել։ Այդ խնդիրների ծագման միակ մեղավորը Կրեմլն է և նրա վարած քաղաքականությունը։ Ինչ վերաբերվում է Կրեմլյան վերջին ժողովուրդներին, կապված Զվարթնոցից ռուս սահմանապահների դուրսբերման հետ, պատճառն այն է, որ Ռուսաստանի Դաշնությունն այլևս տեղեկություն չի ունենա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անձնական տվյալների մասին, դա անհանգստացնում է Մոսկվային։ Ավելին սարսափեցնում է այն հանգամանքը, որ խաղաղության հասնելուց հետո հնարավորություն կստեղծվի լուծել նաև հայ-թուրքական և հայ-իրանական սահմաններին կանգնած ռուս սահմանապահների խնդիրը, ասել է թե ռուսների հեռացման։ Դա է պատճառը, որ Կրեմլյան քաղաքշամեքենան պնդում է, թե Հայաստանում Ռուսաստանի 102-րդ ռազմաբազայի առկայությունը հանրապետության ինքնիշխանության միակ իրական երաշխիքն է, իսկ Եվրամիությունը Հայաստանն ընկալում է միայն որպես Եվրոպայի համար ռեսուրսների և շահույթի աղբյուր և ցանկանում է Բրյուսելում որոշել հանրապետության շահերն ու առաջնահերթությունները։ Կարելի է կարծել, որ հենց դրանով չէ զբաղված Կրեմլը, իրենց ցանդաբանությունը այն նույն երաշխիքն է, ինչ իրենց խաղապահները Արցախում կամ ՀԱԱՊԿ-ում, այսինքն երաշխիքներ չկան։ Ռուսների համար մեկ է, որ Հայաստանի հանրապետությունը ստիպված եղավ փնտրել այլ ընտրանքներ, լրացնելու փլուզված անվտանգային բացերը։ Նրանց համար մեկ է, որ գոնե այս պահին Հայաստանի օրակարգում ՆԱՏՕ-ին անդամակցելու հարց չկա։ Ռուս պրոպագանդիստները մոռանում են, որ Հայաստանը շատ վաղուց արդեն իսկ ՆԱՏՕ-ի հետ համագործակցություն ունի։ Մենք մասնակցում ենք խաղապահ գործողությունների, մենք եղել ենք Աֆղանստանում, այդ ամենը Կրեմլը չտեսնելու է տալիս։ Երևի թե զուտ այն պատճառով, որ Հայաստանի ժողովուրդն ունի եվրոպական ձգտումներ։ Պաշտոնական Երևանը բազմիցս կրկնել է, որ Հայաստանը պատրաստ է այնքան մոտ լինել Եվրոպական Միությանը, որքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի, իսկ թե ինչքան հնարավոր կլինի, կարծում ենք պատասխանը կամ դրա ակնարկը կստանանք մի քանի օրից։ Այնպես որ զինվենք համբերությամբ և սպասենք։ Այստեղ կարևոր է հիշել, որ Մերելացին և Բուտաֆոր ՀԱԱՊԿ-ը մեզ օգնական չէ։ Նույնը նաև ԱՊՀ-ն։ Ակնհայտ է, որ Բաքվի ու Կրեմլի համար Հայաստանի ինքնիշխան քայլերը անընդունելի են, որովհետև իրենց պետք է թույլ Հայաստան։ Բազմիցս ասվել է, որ պետք է ոչ թե վախենալ Կրեմլյան պատասխանատվություններից ու չշարունակել հարաբերությունների խորացումը Եվրամիության և ԱՄՆ-ի հետ, այլ ընդհակառակը, պետք է համագործակցելով պատրաստվել, անկախ նրանից, թե ինչ է քննարկվելու ապրիլի 5-ին, մի բան պարզ և ակնհայտ է. Եվրամիությունն ու ԱՄՆ-ն հստակ ու պարզ սկզբունքային դիրքորոշում են ներկայացնել
հասնելու տարածաշրջանում տիրող իրավիճակի վերաբերյալ։ Մենք միայն կֆիքսենք այն, որ Բրյուսելում Եվրամիություն Հայաստան ԱՄՆ ձևաչափով հանդիպման նախորդին Վաշինգտոնը Երևան է ուղարկել ԱՄՆ զինված ուժերի շարժական հրահանգիչների խումբ։ Հավելենք, որ ՊԵԿ պատվիրակությունն էլ մասնակցել է Հայաստան-Եվրամիություն համաձայնագրի ներկողորցող մաքսային հարցերով ենթակոմիտեի նիստին։ Ինչպես տեսնում ենք, այդ օրը լինելու է շրջադարձային եւ բեկումնային օր, եթե չլինեն խանգարող հանգամանքներ։ Օրինակ, գաղտնիք չէ, որ Բաքուն ռազմական գործողությունների էր ուզում գնալ եւ մեղքը գցել Հայաստանի վրա, իսկ Եվրամիության առաքելության հայտարարությունը սառը ցնցուղ էր նրանց համար։ Հետևությունները թողնում ենք ձեզ։ Տարածաշրջանային բեկումնային իրադարձություններին ընդառաջ մեղմասած խառը իրավիճակ է նաեւ Թուրքիայում։ Մարտի 31-ին անցկացված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում ընդդիմադիր ժողովրդի հանրապետական կուսակցությունը ջախջախի չախտանակ է տարել Ստամբուլ, Անկարա, Իզմիր եւ մյուս խոշոր քաղաքներում։ Հատկանշական է նաեւ այն, որ ըստ որոշ տեղեկությունների Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանն արդեն իսկ նախնական արդյունքների հիման վրա ընդունել է իրենց պարտությունը, նշելով, որ մարտի 31-ը իրենց համար ավարտ չէ, այլ շրջադարձային կետ։ Նշենք, որ Էրդողանի վարչակազմը մերժել է երկրում արտահերթ նախագահական ընտրություններ անցկացնելու կոչերն այն բանից հետո, երբ ընդդիմադիր կուսակցությունը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում առաջին անգամ առաջ է անցել իշխող կուսակցությունից։ Այստեղից հետևություն, որ չի կարելի բաց առել, որ ինչ-որ պահի Թուրքիայում ներքաղաքական ցնցումներ կլինեն։ Մի փոքր շեղվենք թեմայից։ Լսած կլինեք տեղեկատվական պատերազմ տերմինի մասին։ Լսած կլինեք նաև, որ ռուսական եւ ադրբեջանական հրատվականները ակտիվորեն հետևում են հայկական լրահոսին։ Ստացվեց այնպես, որ մեկ օրվա մեջ իրար հետևից հրապարակվեցին մեկը մյուսից աղմակահարույց նորություններ։ Վարչապետի հրաժարականից մինչև արտահերթ ընտրություններ։ Խնդիրն այն էր, որ որոշ հրատվամիջոցներ, որպես ապրիլ 1-յան կատակ, որոշել էին հանրային հնչեղություն ունեցող սուգլուրեր տարածել, մոլորեցնելով հանրությանը։ Բայց ստացվեց այնպես, որ մոլորվեցին նաև ռուսական եւ ադրբեջանական Telegram-յան ալիքները, ինչպես նաև որոշ հայկական Telegram-յան ալիքներ։ Հատկանշական է, որ այդ լուրերը տարածող նույն հրատվամիջոցների կատակին շատերը լուրջ էին վերաբերվել, իսկ ինչն ամենահետաքրքիրն էր, լուրջ էին վերաբերվել նաև թշնամիները, ասել է թե Բաքուն եւ Կրեմլը։ Ինչև է հայկական հրատվամիջոցների մի մասը ապրիլի 1-ի անում, մյուս մասն էլ առանց կասկածի նշույլի փաստերի սուգման եւ խանդավառված արտատպում են նրանց գրածը ու այդպես ապրիլ 1-յան կատակները տանում հասցնում միջազգային լրահոս։ Բայց զարմանալու ոչինչ չկա, դա հենց այն մեխանիզմն է, որով պետք է աշխատել տեղեկատվական պատերազմի ժամանակ։ Դինենք անկեղծ, դա էլ իր տեղն ու ժամանակը ունի, բայց ոչ հիմա, ոչ ապրիլի 5-ին ընդառաջ, երբ մեկը հորինում է, մյուսները արտատպում առանց կրկնակի սուգման։ Մի կողմ դնելով ամեն ինչ, տեղին է այն հարցը, թե ում էր ձեռնտու խառնաշփոթը եւ հանրային դրամատուրգությունների սուգումը, եւ որպես հետ գրություն։ Ապրիլ 1-յան թեմայից անցնենք Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին։ Վերջին օրերին կրկին ակտիվացել է Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակը, հերթական անգամ շեշտելով, որ Հայաստանը դառնում է աշխարհակաղակական խաղարկման օբյեկտ, խոսքի լայն իմաստով։ Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի համար Ռուսաստանի հետ հակամարտությունում եւ ըստ Պեսկովի այն կարող է կոնկրետ վնաս հասցնել ոչ միայն Մոսկվա-Երևան հարաբերություններին, այլ նաեւ Հայաստանի դերին համաշխարհային եւ տարածաշրջանային հեռանկարներում։ Այս խոսքերը պատկանում էին Գրիգորի Կարասինին, Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհրդի միջազգային հարաբերությունների հանձնաժողովի նախագահին, ով մեկնաբանել էր Արարատ Միրզոյանի հայտարարությունը։ Պեսկովն իր հերթին անդրադարձել էր ռուսական Միր քարտերի գործունեության սահմանափակման վերաբերյալ պաշտոնական Երևանի որոշմանը, ինչը ստացվում ըստ ռուսների Հայաստանի դերը կնվազի այն պարագայում, երբ Հայաստանը դառնա աշխարհակաղակական գործոն եւ սուբյեկտ։ Եվ այն փաստը, որ Միացյալ Նահանգներից հատուկ չվերթով պետք արտուղար Բլինքենը ժամանում է Բրյուսել, շատ ավելի լուրջ բաների մասին է վկայում։ Եվ այո, պաշտոնական Մոսկվան մտահոգվելու առիթ ունի, քանզի Հայաստանի եվրոինտեգրումը սարերի հետևում չէ, իսկ վերջինիս իրականություն դառնալը դրա հրապուրիչ օրինակ հետխորթային մի շարք երկրների համար։ Այո, Կարասինի հայտարարությունը իրականությանը մոտ էր Ռուսաստանի Դաշնակից եւ Ֆորպոստ Հայաստանում, իսկ հիմա իրականության հետ ոչ մի աղերս չի կարող ունենալ, քանզի մեր երկիրը վերջապես կարող է վերականգնել իր քաղաքական կշիռը եւ սուբյեկտայնությունը, ինչու ոչ նաեւ անկախությունը։ Անդրանիկ Ավետիսյան, Գագիկ Մկրտչյան, Շաբաթվա ամփոփում։ Եռակողմ հանդիպման պատճառներից մեկն այն էր, որ Ռուսաստանը հրաժարվում էր կատարել իր պարտականությունները։ Դեպքերի վերջին զարգացումներն էլ բազմիցս հանգեցնում էին այն մտքին, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը չի ճանաչում եւ դժվար էլ ճանաչի Հայաստանի սահմանները։ Դա թերևս բերում է այն համոզմանը, որ մենք այդ անվտանգային համակարգում անելիք չունենք։ Ոչ միայն այդ, այլ նաև այն պատճառով, որ երբ Ադրբեջանը օկուպացնում էր մեր սուվերեն տարածքները, 102-րդ ռազմաբազան լուրը հետևում էր դրան։ Անվտանգային կառույցին եւ Կրեմլի բնակիչների գործունեությանը հետևել ենք ամբողջ շաբաթ։ Հապկն իր վերջին աղմկահարույց հայտարարությամբ փաստասի շարունակում է չճանաչել Հայաստանի ինքնիշխան տարածքը եւ դա աբսուրդի ժանրից է։ Եթե մենք մի կառույցում ենք, որը մեր տարածքային ամբողջականությունը ոչ միայն չի ճանաչում, այլև բացահայտ չի պաշտպանում եւ Հայաստանի սահմաններն անգամ մոտավորապես եւ աչքաչափով չգիտի, դա արդեն խայտառակություն է։ Այնպիսի տպավորություն է, որ Կրեմլը հետապնդում է միայն մի նպատակ՝ Հայաստանին վերադարձնել կախյալ պետության կարգավիճակն ու ի վերջո քարշ տալ Սովետ Միության չինական պատենտի հովանու տակ։ Միութենական պետության
կազմ։ Այստեղից հետևություն, որ լուծումը մեկն է։ Առաջինիս քննարկության դեպքում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից դուրս գալը։ Մի պահ մտածենք։ Եթե ՀԱՊԿ պատասխանատվության գոտի համարվում է դեմարկացված եւ դելիմիտացված տարածքը, ապա առաջանում են մի շարք հարցեր։ Օրինակ Ղրիմն ու Դոնբասը ՀԱՊԿ պատասխանատվության գոտի են թե ոչ։ Այստեղ զավեշտալին այն է, որ ՀԱՊԿ հայտարարությունը կանաչ լույս է թե Ադրբեջանի համար, Հայաստանի վրա հարձակվելու առումով, թե Ուկրաինայի համար, սեփական տարածքային ամբողջականությունը վերականգնելու առումով։ Կարելի է կարծել, որ Կրեմլում դեռ չեն գիտակցել ՀԱՊԿ հայտարարության հետևանքները։ Ինչ եք կարծում, եթե ՀԱՊԿ-ն իր անդամ երկրի նկատմամբ ագրեսիային արձագանքեր հավուր պատշաճի ու կատարերի պարտականությունները, արդյոք Հայաստանը կդիմեր այլ եվրոպական առաքելության տեղակայման խնդրանքով։ Պատասխանը կարծում ենք ակնհայտ է, այնպես որ Հայաստանի եվրոպական շրջադարձի եւ Ռուսիս երես թեքելու միակ մեղավորը դա Կրեմլն է, որովհետև ըստ ՀԱՊԿ պաշտոնյաների ստացվում է, որ հնարավոր է ռմբակոծել ամբողջ երկիրը, հողին հավասարացնել Երևանը, եւ այդ պահին ՀԱՊԿ-ը կեղծ ապսոսանքով կնշի, որ չգիտեն արդյոք դա տեղի է ունենում իրենց տարածքում եւ պատասխանատվության գոտում թե ոչ, քանի որ Ադրբեջանի հետ Հայաստանի սահմանը կարգավորված չէ։ Նկատի ունենանք, որ նույնքերպ, ինչպես Ռուսաստանի եւ Ուկրաինայի սահմանը, այսպիսով Կրեմլի պաշտոնյաները չպետք է զարմանան, եթե Ուկրաինան ինչ-որ պահի ռմբակոծի ողջ Ռուսաստանը եւ հողին հավասարեցնի Կրեմլը, քանի որ սահմանը կարգավորված չէ։ Ի դեպ, այսօրերին ապրիլի 5-ին Բրյուսելում Փաշինյան, ֆոն դեր Լայեն, Բլինքեն հանդիպման ընթարաճ էլ ավելի են հաճախակիացել Ռուսաստանից եւ դրա տարբեր ներկայացուցիչների կողմից Հայաստանի իշխանության ուղված զգուշացում նախազգուշացումները, տեղ-տեղ մտրակը փոխարինելով բլիթով։ Օրինակս Լավրովի քարտուղարուհու Հայաստանի ներկայիս իշխանությունները իզուր են համեմատում հայկական հին քաղաքակրթությունը, որն ունի դարավոր պատմություն Եվրամիության հետ, որի գործերն այսօր անկեղծորեն վատ են, նշելով, որ տեղին չէ Եվրամիությունը համեմատել հայկական քաղաքակրթության, մշակույթի, պատմության, պետականության հետ, որը գոյություն ուներ եվրոպական ժողովրդավարությունից շատ առաջ, փոքրիկ ուղում Զախարովային։ Նա մոռացավ նշել, որ հայկական պետականություն եղել է անգամ այն ժամանակ, երբ Ռուսաստան ասվածը մեղմ ասած անգամ հեռահար ծրագրերում չկար։ Զախարովան ճիշտ է, որ Հայաստանը մշակույթ է, պետական կառույց, եւ դրանք պետականության հիմքերն են, որոնք հազարավոր տարիներ առաջ են եղել եւ հազարամյա պատմություն ունեն։ Հետաքրքիր է, ինչու են ալռում այն մասին, որ երբ կար Հայաստան, դեռ չկար Ռուսաստան, առավել եւս Ադրբեջան։ Ապրիլի 5-ից սարսափող Կրեմլի եւ Բաքվի համար նշենք, որ խաղաղության գործընթացը Փաշինյան, Բլինքեն, ֆոն դեր Լայեն հանդիպման առանցքային թեմաներից չէ, քննարկելու են տնտեսական դիվերսիֆիկացիան, հումանիտար օգնությունը, փախստականներին տրվող աջակցությունը, ինչպես նաեւ աջակցությունը Հայաստանի քաղաքական բարեփոխումներին այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են ժողովրդավարությունը եւ օրենքի գերակայությունը։ Եթե դա ըստ Կրեմլի եւ Բաքվի տրամաբանության նշանակում է քննարկել արևմուտքի կողմից Երևանին տրվող անվտանգության երաշխիքները, Եվրաատլանտյան ինտեգրման պայմանները եւ երկրի Եվրամիության անդամության գործընթացի մեկնարկի հնարավորությունը, թող այդպես էլ մտածեն, որովհետեւ դրանից ոչինչ չի փոխվի։ Այն հարցերը, որոնք վերաբերում են տնտեսական անվտանգությանը եւ քաղաքական բարեփոխումներին, կարող են ուղղակիորեն կամ անուղղակիորեն առնչվել անվտանգության իրավիճակին։ Կայուն տնտեսությունը, տնտեսական անվտանգությունը, արտահանման եւ ներմուսման հնարավորությունը, դեպից ով ելք չունեցող երկրի համար սահմանափակումների բացակայությունը շատ կարեւոր են եւ կարող են դիտարկվել որպես անվտանգության լուրջ գործոններ։ Ուստի նախև առաջ պետք է գիտակցել այդ հանդիպման աննախադեպ բնույթը, սակայն նաեւ հասկանալ, որ այդ հանդիպումից ավելորդ սպասելիքներ չպետք է ունենանք։ Հայաստանը այսպես ասած բազմաշերտ է սարքում իր անվտանգային համակարգը եւ ամեն ինչ անելու է, որպեսզի անվտանգային համակարգը բավարարվի այսօրվա պահանջներին։ Դա հիմա ում է դուր գալի, ում դուր չէ գալի, դա եկան չէ, մենք գնալու ենք մեր ճանապարհով։ Եվ պետք է ասեմ, որ ցավոք սրտի մենք տեսել ենք այն անվտանգային համակարգը, որը որ ունեցել ենք, աստորեն դա անվտանգային համակարգ չի եղել, դա ընդհանրապես թղթի վրա գրած պայմաններ են եղել, պարտավորություններ են եղել, որոնք ի կատար չենացվել, ինչի հետևանքով, այ դուք այդ հարցերը տալիս եք, ասում եք 6 տարվա մեջ է սարի կենարիք։ Այդ անվտանգային համակարգը չգործելու հետևանքով այսօր Ադրբեջանը 150 կիլոմետր քառակուսի տարածք է օկուպացրել եւ այլն։ Մենք այլևս անհիմն վստահելու կամ անհիմն հավատալու իրավունք չունենք եւ մենք գործնական քայլերի ենք դիմել բոլոր ուղղություններով։ Եթե հանդիպման ժամանակ կանաչ լույս վառվի Հայաստանում ներդրումների համար, ապա դա նշանակում է, որ ներդրումանողները ամենայն հավանականությամբ կմտահոգվեն իրենց ակտիվների անվտանգության ու պաշտպանության հարցում։ Ենթադրությունները թողնում ենք ձեզ։ Ինչ վերաբերում է մադամ Զախարովային, միթե Կրեմլը միշտ չի ցանկացել, ավելի ճիշտ երազել եւ երազում է, որ Հայաստանը կորցնի իր ինքնիշխանությունը, դա նրանց հին հնարքը չէ, որ շատ երկրների դեմ են կիրառել, ազգերի բանդը դրա վառ օրինակն է։
Ոչ ոք չի մոռացել, թե ինչպես էր Կրեմլը հաճախ խոստանում ներդրումներ եւ աջակցություն տնտեսությանը, բայց ի վերջո դրանից եւ ոչ մեկը չարվեց։ Քարտուղարուհին պետք է հիշեցնել, թե իր երկիրը ուր տարավ իր իսկ դաշնակիցներին, որովհետեւ Ռուսաստանի հետ որևէ կապ երբեք ոչ մի լավ բանի չի հանգեցրել։ Այսպիսով ազգերի բանտի վերամարմնավորումը, որին դեմ է Արևմուտքը, կարող է եւ տեղի ունենալ, եթե իհարկե Կրեմլը հաղթի իր օկուպացիոն պատերազմում։ Իսկ ինչ վերաբերվում է Հապկին, եթե իրենք մի անվտանգության համակարգ, որի մեջ մենք մտնում ենք, ասում են, թե Հայաստանի սահմանների նկատմամբ կասկած ունեն, մենք այդտեղ անելիք չունենք։ Ինչի մասին է խոսքը։ 102-րդ ռազմաբազան ոչնչով չօգնեց, երբ մեր սուվերեն տարածքները գրավեցին, այնպես որ Կրեմլում երևի թե քաշ գիտակցում են, որ երբ պետք լինի, ռուսական ռազմաբազան հանելու են Հայաստանից, եւ որպես հետգրություն։ Մարիա Զախարովայի նոր դիֆերամբները հայ-ռուսական դարավոր բարեկամության մասին, ինչպես նաեւ Արևմուտքի ժողովրդական լեզվով ասած դաշնակիցներին գցելու քաղաքականության մասին, առնվազն ծիծաղելի է։ Առնվազն ծիծաղելի է, երբ խոսում է մի պետության ներկայացուցիչ, որի խաղապահների աչքի արժև տեղի ունեցավ 21-րդ դարի մեծագույն տեղահանությունը, երբ ֆիզիկական բնաջնջման վտանգի սպառնալիքով արցախահայերը լեկեցին իրենց դարավոր քաղաքակրթության օրանը, մի քանի հազարամյա հայրենիքը, նույն այն քաղաքակրթական բնորանը, որի մասին բարբաջում էր Զախարովան։ Իսկ ինչ վերաբերվում է Արևմուտքին, ապա հիշենք, թե արևմտյան երկրները ինչպես էին օգնում Ֆրանսիային երկրորդ համաշխարհային ժամանակ, ԽՍՀՄ-ին, եւ ինչպես նույն արևմտյան երկրները փրկեցին հունական կործանված տնտեսությունը, ինչպես փրկեցին Իսպանիայի էկոնոմիկան, որոնք այսօր եվրոպական զարգացող տնտեսություններ են դարձել, եւ դա բոլորովին համեմատելի չէր այն ամենի հետ, ինչ արեց բարեկամ Ռուսաստանը, խլելով նորանկախ Հայաստանի Հանրապետության ողջ տնտեսությունը, գույք պարտքի դիմաստղրա հարչակ պայմանագրով, նույն այն Ռուսաստանը, որը ներեց Աֆրիկյան եւ Լատինաամերիկյան մի շարք երկրների 2 տասնյակի հասնող միլիարդ դոլարի պարտքերը։ Դե իսկ այն ամենը, ինչ տեղի ունեցավ մեր աչքի առջև 2020 թվականից սկսած, պատմական տխուր փաստեր են։ Անդրանիկ Ավետիսյան, Գագիկ Մկրտչյան, Շապատվա ամփոփում։ Ապրիլի 5-ին Բրյուսելում կայացավ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրամիության և Հայաստանի Հանրապետության բարձր մակարդակի հանդիպումը, որի օրակարգում էր Հայաստանի դիմակայնության ամրապնդումն ու մարդասիրական աջակցությունը։ Հանդիպման շուրջ, սակայն, հնչեցին տարատեսակ մեկնաբանություններ և տեսակետներ։ Բրյուսելյան հանդիպման հետքերով գնացել են Ամերիկայի ձայնի մեր գործընկերները։ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները ողջունում են արտաքին աշխարհի հետ կապը բարելավելու Հայաստանի հանձնառությունը, ներառյալ խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը, որը կխթանի ընդհանուր բարգավաճումը եւ տարածաշրջանային տնտեսական եւ առևտրի դիվերսիֆիկացումը, ասված է ԱՄՆ Եվրամիություն Հայաստան ապրիլի 5-ին Բրյուսելում կայացած բարձր մակարդակի երակոմ հանդիպման արդյունքում հրապարակված համատեղ հայտարարության տեքստում։ Այն ընդգծում է Եվրամիությունն ու ԱՄՆ մտադիր են լրացուցիչ օժանդակություն ցուցաբերել, օգնելու Հայաստանին մեղմել ռիսկերը, դիվերսիֆիկացնել առևտուրը եւ ամրապնդել տնտեսական եւ ինստիտուցիոնալ դիմակայությունը։ Ըստ համատեղ հայտարարության, Վաշինգտոնն ու Բրյուսելը նպատակ ունեն ընդլայնել համագործակցությունը միտված Հայաստանի դիմակայության ամրապնդմանը, ներառյալ այնպիսի առանցքային ոլորտներում, ինչպիսիք են քաղաքական բարեփոխումները, տնտեսական զարգացումը եւ մարդասիրական աջակցությունը։ Հայտարարությունը եզրափակում է բարգավաճ ինքնիշխան եւ ժողովրդավար Հայաստանը, որը զարգացնում է իր սեփական գործընկերային հարաբերությունները եւ ազատորեն որոշում իր ուղին, կնպաստի տարածաշրջանային կայունությանը եւ բարգավաճմանը։ Բաքուն, սակայն, դատապարտել է այս հանդիպման անցկացումը, այն դիտարկելով Բաքվի դեմ ուղված քայլ, ազատություն ռադիոկայանի փոխանցումը այսօր Բաքվում Թուրքիայի նախկին արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ հանդիպման Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նշել է, որ չնայած ԱՄՆ եւ Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաների հավաստիացումների, որ Բրյուսելյան երակողմ հանդիպումը ուղված չէ Ադրբեջանի դեմ, Բաքվում, սակայն, կարծում են, որ այն ուղված է Ադրբեջանի եւ Հարավային Կովկասի համագործակցության դեմ։ Ալիևը նաեւ հավելել է, որ այն հետապնդում է բաժանարար գծեր ստեղծելու եւ Ադրբեջանին մեկուսացնելու նպատակ։ ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օբրայանը հերավար մամլո ասուլիսի ընթացքում արձագանքելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի այս հայտարարության մասին հարցին ասել է. Չեմ կարծում, որ մենք պետք է համոզենք կամ հավաստիացումներ տանք Ադրբեջանին այսօրվա հանդիպման վերաբերյալ։ Շատ հստակ ասել էինք, թե ինչ մտադրություն ունենք այս հանդիպումով, եւ այս հանդիպումը հենց այն էր, ինչի մասին նախորոք հայտարարել էինք, նշել է Օբրայան։ Ամերիկացի դիվանագետի խոսքով Միացյալ Նահանգները աջակցում է այն ընտրությունը, որն արել է Հայաստանի ժողովուրդը եւ կշարունակի աջակցել, ապահովելով խաղաղություն եւ անվտանգություն ողջ տարածաշրջանում։ Նա հիշեցրել է, հանդիպումից առաջ պետքարտուղար Բլինքենը եւ Եվրամիության նախագահ Ֆոն դեր Լեյենը զրուցել են նախագահ Ալիևի հետ, ըստ Օբրայանի, քննարկումներն անցել են շատ լավ եւ կառուցողական, իսկ Ադրբեջանի նախագահ հասկացել է հանդիպման նպատակը, նշելով, որ յուրաքանչյուր երկրի հարաբերություն Եվրոպայի եւ ԱՄՆ-ի հետ վերաբերում է միայն այդ երկրին։ Բաքուն, սակայն, միակը չէր, որ իր դժգոհությունն էր հայտնել Բրյուսելյան երակողմ հանդիպման կապակցությամբ։ Բաքվի քննադատությանն միացել Թուրքիան եւ Ռուսաստանը,
Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը հանդես է եկել հայտարարությամբ, որ ընդգծել է, որ Անկարայի կարծիքով ապրիլի 5-ին Հայաստանի Եվրամիության և ԱՄՆ-ի Եռակողմ հանդիպումը քաթարի չեզոք մոտեցումը, որը պետք է հիմք հանդիսանա տարածաշրջանի բարդ խնդիրների լուծման համար։ Այս նախաձեռնությունը, որը բացառում է Ադրբեջանը, ճանապարհ կհարթի, որպեսզի հարավային Կովկասը վերածվի աշխարհաքաղաքական արճակատման տարածքի, այլ ոչ թե ծառայի խաղաղությանը, նշված է Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչության հայտարարության տեքստում։ Իր հերթին Մոսկվան դիտարկել է Եռակողմ հանդիպումը որպես հավաքական արևմուտքի հերթական փորձ հարավային Կովկասը ներքաշելու աշխարհաքաղաքական արճակատման մեջ։ Ռուսաստանի արտգործնախարարությունը իր հայտարարության մեջ նշում է, որ Մոսկվային հայտնի է, որ ԱՄՆ-ը և Եվրամիությունը ձգտում են հասնել ՀԱՊԿ-ից և ԵԱՏՄ-ից Հայաստանի դուրս գալուն, ինչպես նաև Հայաստանից ռուսական ռազմակայանի և սահմանապահների դուրս բերմանը։ Ակնհայտ է, որ Արևմուտքը ցանկանում է Հայաստանը վերածել Հարավային Կովկասում իր չափազանց վտանգավոր ծրագրերի իրականացման գործիքի, հայտնել է ռուսական կողմը։ Ջեյմս Օբրայանը լրագրողների հետ մամլո ասուլիսին ընդգծել է, որ Ռուսաստանը պատմական դերակատարություն ունի Հայաստանում և Հարավային Կովկասում, հույս հայտնելով, որ Մոսկվան կաջակցի նաև Հայաստանի ընտրությանը շարժվելու ժողովրդավարական բարեփոխումների և տնտեսական բարգավաճման ուղղությամբ։ Մենք գիտենք, որ սա շարունակվող երկխոսություն է Երևանի և Մոսկվայի միջև, բայց մի բան շատ հստակ է, և դա Հայաստանի ժողովրդի ընտրությունն է, կարծում ենք, պետք է աջակցել ու հարգել այդ որոշումը։ Նա նաև հավելել է. Տարածաշրջանում մենք տեսնում ենք Ռուսաստանի ապատեղեկատվական ջանքերը, մեդիայի տեղեկատվական մանիպուլյացիաները սպասելի են։ Մենք տեսանք շահարկումներ եղան նաև այսօրվա հանդիպման վերաբերյալ, թե ինչի մասին է այդ հանդիպումը կամ ինչի մասին չէ։ Հանդիպումը հստակ Հայաստանի ժողովրդի քաղաքական ընտրությանն աջակցելու միջոց է, և այն նաև քաջալերում է տարածաշրջանային խաղաղ տնտեսական ինտեգրացիա, մի բան, որ Հայաստանի կառավարությունն է ցանկանում, բայց նաև Ադրբեջանի ղեկավարությունն էլ է ասել, որ դրան հետամուտ կլինի։ Վելուցաբանների կարծիքով Բրյուսելյան հանդիպումը ի ցույց է դնում Երևանի ցանկությունը շարժվել դեպի Արևմուտք, որի պատճառներից է Հայաստանի հիասթափությունը Ռուսաստանի վարած քաղաքականությունից։ Հայաստանն ակնարկել է, որ ցանկանում է շատ ավելի լավ հարաբերություններ ունենալ Եվրամիության, ՆԱՏՕ-ի և ԱՄՆ-ի հետ։ Հայաստանը աշխարհագրորեն ու ռազմական տեսանկյունից շատ ծանր վիճակում է, բայց կարծում եմ, այն, ինչին ականատես ենք այսօր Հայաստանում, արտացոլում է դժգոհությունն ու հիասթափությունը Ռուսաստանից, որը օգնության չհասավ Հայաստանին, երբ վերջինս ուներ դրա կարիքը։ Ջորջ Բուշկարցերի ինստիտուտի գործադիր տնօրեն Դեյվիդ Կրամերի կարծիքով Հայաստանի ժողովուրդը իրեն դավաճանված է զգում Ռուսաստանի կողմից։ Նրանք զգում են, որ Ռուսաստանը չի պաշտպանել Հայաստանին Ադրբեջանի հետ պատերազմում, նշում է նա։ Սա վերջին օրինակներից է, թե ինչպես է Ռուսաստանը լքում և վանում իրենից իր հարևաններին, ներառյալ նրանց, ովքեր շատ մոտ են եղել և ապավինել են Ռուսաստանին այս տարիների ընթացքում։ Ատլանտյան խորհուրդ հաստատության ավակ վերլուծաբան, ամերիկացի բարձրաստիճան նախկին դիվանագետ Դենիել Ֆրիդը ընդգծում է, Հայաստանում շատերը գտնում էին, որ Ռուսաստանը պատմականորեն հանդիսանում է Հայաստանի պաշտպանը, սակայն այդ պաշտպանությունն ակնհայտ չէր։ Դրա հետ մեկտեղ վերլուծաբանը գտնում է, որ Երևանի արտաքին քաղաքական ուղեկցի դիվերսիֆիկացումը չի կրում հակառուսական բնույթ։ Թվում է, թե Հայաստանում առկա է շահագրգռվածություն դիվերսիֆիկացնել իր հարաբերությունները ոչ թե ընդդեմ Ռուսաստանի, այլ Եվրոպայի հետ հարաբերություններում ավելի շատ տարբերակներ ունենալու համար։ Դա հավանաբար լավ է հայ ժողովրդի համար, և Միացյալ Նահանգները հարգում է այդ որոշումը։ Իր հերթին վերլուծաբան Ռիչարդ Կիրակոսյանի պնդմամբ էլ Բրյուսելյան հանդիպումը հավասարապես կապված է Ռուսաստանի և Ադրբեջանի հետ։ Արևմուտքն այժմ ձգտում է աջակցել Հայաստանին։ Բրյուսելի այդ հանդիպումը նույնքան վերաբերում է Ռուսաստանին, որքան Ադրբեջանին։ Ամերիկայի ձայնի վրացական ծառայության հետ զրույցում Կիրակոսյանն ընդգծում է արևմտյան տերություններն այս հանդիպման միջոցով ձգտում են ուղերձ աղել Բաքվին Հայաստանի վրա հարձակումը բացառելու համար, որը սակայն ըստ վերլուծաբանի դեռևս բավարար չէ։ Արևմուտքի ներգրավվածությունը Հայաստանի հետ առանց Ադրբեջանի ներկայության կոչված է զսպելու կամ խափանելու Ադրբեջանի հետագա հարցակումները, բայց անկեղծ ասած ռազմական տեսանկյունից իրական զսպողականություն արկա չէ։ Կիրակոսյանը գտնում է, որ այս պահին Ռուսաստանն իր ողջ ուշադրությունը կենտրոնացրել է Ուկրաինայի պատերազմի վրա, սակայն վերլուծաբանը չի բացառում Մոսկվայի դիմումը կոշտ քայլերի անկախ ուկրաինական զարգացումներից։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Հանդիպման արդյունքում ստացած ուղերձների առանցքային կետը թերևս այն էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները և Եվրամիությունը վերահաստատում են աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, ժողովրդավարությանը, տարածքային ամբողջականությանը և սոցիալ-տնտեսական դիմակայնությանը։ Մի բան ակնհայտ է. Արևմուտքը շարունակելու է աջակցել Հայաստանին ժողովրդավարական բարեփոխումների իրականացման ճանապարհին, ինչը հերթական անգամ դառնալու է Կրեմլում անհանգիստ ժողաձգումների պատճառ։
որոնց մենք արդեն կանդրադառնանք մեր հաջորդ վերլուծականներում։ Իսկ այս թողարկման համար մենք նախատեսել ենք այսքանը։ Ստեսություն։